Կոռուպցիայի հակազդման ուղղությամբ տարվող հետևողական աշխատանքների շրջանակներում Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության, Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի կողմից համատեղ իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեյում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձի կողմից առանձնապես խոշոր չափի կաշառք պահանջելու եւ ստանալու դեպք Մասնավորապես Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայությունում Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեից ստացված տվյալների հիման վրա ձերնարկված բազմաբնույթ եւ արցունավետ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ ՎԱՆ զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գործերի քննության վարչության հատկապես կարևոր գործերով քննիչի պաշտոնը իր ծառայողական լիազորություններով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեյում իր Առանց վճարական վարույթով նախաքաննության ընթացքում խարտախության մեջ մեղադրվող Ամուսիններ ԱՀԻ-ի եւ ԱՋ-ի օկտին գործողություններ կատարելու մասնավորապես նրանց քրեական հետապնդումը դատարացնելու եւ քրեական վարույթը կարճելու համար 2021 թվականի սեպտեմբերի 23-ից հետո ԳՄ-ի օժանդակությամբ mass mass պահանջել եւ ստացել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 24.738.798 ՀՀ դրամին համաժեք 60.900 ԱՄՆ դոլար կաշառք <N> նույն միջոցառումների արդյունքում པարզվել է նաև, որ ՎԱ-ն իր ցարայողական լիազորություններով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով ԳԽ-ի thoraն օկտին գործողություններ կատարելու այն է պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու համար պահանջել եւ ստացել է խոշոր չափերով 2.31100 ՀՀ դրամին համաժեք 5000 ԱՄՆ դոլար կաշառք։ Պարզվել է նաև, որ 2022 թվականի հուլիսի 22-ին Մասիսային թափ ավտոճանապարհին նույն գործով Մեծադրյալ ԱՀ-ի վարած ավտոմեքենայով կատարված մահվան ելքով վայր երթի դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեյում իրականացվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում ՎԱՆ Իվանասպետական եւ Ծառայողական Շահերի օկտագորցելով իր ծառայողական լիազորություններով պայմանավորված ազդեցությունը, գաշարք գումարի դիմաց միջամտել է նախաքննությունը, որի արդյունքում ԱՀ-ի նկատմամբ ընտրվել է անազատության հետ չկապակց վաց խախանման միջոց, որով էական վնաս է պատճառվել պետության օրինական շահերին, այնը խաթարվել է արտարադատության շահը։ Վերանշված դեպքերի արդիվ Հայաստանի հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեյում Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքի 435-րդ հոդվացի 3-րդ մասի 3-րդ կետով 436-րդ հոդվացի 3-րդ մասի 2-րդ կետով, 435-րդ հոդվացի 2-րդ մասի 2-րդ կետով, 436-րդ հոդվացի 2-րդ մասի 2-րդ կետով եւ 441-րդ հոդվացի առաջին մասով նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում Հունտի 13-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության եւ հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցների կողմից իրականացված համակարգված քննչական գործողությունների արդյունքում Վան, Ահն, Աջան, Քխն եւ Գաման Բերմանեն յենթարկվել Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտե եւ ձերբակալվեն։ Կատարվում է նախաքննություն։ Ծանոցում. Յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։